Իսկ Գյումրու թիվ 10 դպրոցի աշակերտները արդեն 6 տարի է կազմակերպում են օգնություն անապահովներին եւ ծերերին ծրագիրը, որը նպատակ ունի ամանորին ընդառաջ դիմել անապահովների եւ միայնակ ծերերի կողքին։ Արդեն 5-6 տարի ենջ Գյումրու թիվ 13 դպրոցի աշակերտներն էլ կազմակերպում են օգնություն անապահովներին եւ ծերերին ծրագիրը, որը նպատակ ունի ամանորին ընդառաջ դիմել անապահովների եւ միայնակ ծերերի կողքին։ Այս անգամ եւս կազմակերպվել էր նման միջոցառում, դրա շրջանակներում օգնություն է ցուցաբերվել բազում ընտանիքներին։ Այս ծրագրին իրենց աջակցությունն են ունեցել նաեւ բարերարներ Եվրոպայից։ Միջոցառման շրջանակներում վաճառվող ամանորյա մթերքներից ստացված գումարը եւս կուղվի բարեգործության։ Ուրեմն մենք արդեն 5-6-րդ տարին է կազմակերպում ենք բարեգործական ծրագրեր։ Սկզբից աշակերտները ուզեցին օգնել միայնակ ծերերին, ասեցին շատ է, արդեն քաղաքում անցնում ենք տների մոտով, տեսնում ենք միայնակ էս տունեն, տունը տատիկը, պապիկը մենակ է, ու որոշեցինք նոր տարվան այցելել, ուղղակի ուրախացնել միայնակ չլինելու համար։ Հետո ծրագիրը երևի երեխաներին շատ դուր եկավ, իրենք ոգևորվեցին, իրենց կարևոր զգացին, իրենց սերը կիսեցին, դրանց հետո իրենք ինձ պարտադրում էին ամեն տարի, թե եկեք անպայման այս տարի ինչ ենք անելու, ամեն տարի մի քիչ ձևը փոխում ենք, ձևաչափը փոխում ենք։ Այս անցկացվող միջոցառման գլխավոր նպատակը դա դպրոց, հասարակություն, այս համայնքի հետ համատեղ աշխատանքներ ծավալելն է, եւ արդեն մոտ 5-6 տարիներ, ինչ նախկին շրջանավարտները, ովքեր ավարտել են դպրոցը, կապը պահպանում են հարազատ օջախի հետ, գալիս են եւ մեր քաղաքի անհոգսատ շատ խնդիրներ ունեցող մարդկանց փորձում ենք մեր հնարավորության չափով օգտակար լինել։ Շատ ուրախ եմ, շատ ուզված եմ, որ մասնակցում եմ նման օրինակ միջոցառման, եւ թեկուզ չնչի, բայց իմ ներդնումն ունեմ այս միջոցառման մեջ։ Ճիշտ է, ես մասնակցել եմ ինչ-որ բարեգործական ծրագրերի, բայց անձամբ որ ես վաճառեմ ինչ-որ բան եւ իմ ձեռքով հանձնեմ այդ, իմ կարծիքով դա լավ է։